Ես ողջունում եմ մեր լսարանին, այսօր կրկին հանդիպել ենք մեր լավ բարեկամ Հայաստանում ամենահայտնի այս պահին որպես քաղաքական մեկնաբան Էդվարդ Անտինյանի հետ, ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Երկար չներկայացրեցի, որովհետև ձեզ բոլորը ճանաչում են։ Եկեք միանգամից անցնենք կարևոր թեմաների քննարկմանը։ Քաղաքական կյանքը Հայաստանում ակտիվացել է, իշխանությունները ակտիվորեն կոնտենտ են գեներացնում, իշխանական ալիքները եւ պետական հանրային ալիքը ակտիվորեն լծված են, այսպես ասած, պրոպագանդայի։ Նույնիսկ նախագահն է սկսել հաճախ հարցազրույցներ տալ։ Կարելի է արդյոք ասել, որ ընտրական գործընթացը բացվել է, թե այս ամենը այլ պատճառներ ունի։ Ընտրական գործընթաց իհարկե ցանկություն շատ կարող են ունենալ, համարեն, որ արդեն ժամանակն է ակտիվանալու, բայց հիմա աշխարհաքաղաքական ու տարածաշրջանային զարգացումները այնպիսին են, որ այսօր այդ ակտիվությունը, որը իրանք ցուցաբերեն, պետք է համահունչ լինի, թե ինչ է կատարվում մեր շուրջ։ Ամեն օր այս պայթյունավտանգ իրավիճակում մեր տարածաշրջանում մտածել 2026 թվականի ընտրությունների մասին, երբ ամեն օրը մեզ համար նշանակություն ունի, պետք է գործենք առանց սխալվելու իրավունքի, եւ ցանկացած սխալ կարող է պետականության կորուստի հանգեցնի կամ պատերազմի, մի քիչ լուրջ չի, որ հիմա իրանք նախընտրական շքերթի մասին մտածեն, թեպետ այսօր ասեն, երեք նաեւ հավաքեր քաղաքացիական պայմանագրի եւ Կոնրադ Ադենաուերի հիմնադրամի կազմակերպած համաժողովին, նաեւ միջազգային համաժողովին տարբեր ելույթներ ունեցան, իհարկե այնտեղ նաեւ այն մարդիկ, ովքեր ընտրության են պատրաստվում, լավ են անում, բայց եթե այդ ձևով են պատրաստվում կամ երկիրը պատրաստում, դա ոչ այդքան հաջող տարբերակ էր։ Օրինակ, անվտանգության խորհրդի քարտուղարը ասեց, որ եթե ցորենի հետ կապված խնդիր ունենանք Ռուսաստանի, կանցնենք Բրինձի։ Իսկ դրան առադարձա նաև YouTube-յան ալիքով, որ եթե մենք խոսում ենք դիվերսիֆիկացիայի մասին, չենք խոսում էլի ցորենից անցնենք Բրինձի։ Մենք պետք է մտածենք, որ ցորեն կարող է ուրիշ պետությունն էլ մեզ կարողանա տա։ Առավելևս, որ Ռուսաստանը գողանում էր Ուկրաինայի ցորենը, որտեղ աֆրիկացիներին, որ գային Պուտինի հետ նկարվեն։ Ինչ հավատա է, որ մենք այլընտրանք ասածը չենք համարում, որ նաև մտածենք, իսկ գուցե մենք այդ տարբերակը ունենք, գուցե մեր ծավալներն այնքան մեծ չեն, որպեսզի Ուկրաինան չկարողանա մեզ օգնել։ Գուցե մենք հաշվի առնենք, որ Ռուսաստանն էլ է ծովով վերում այդ հացահատիկը Վրաստանի նավահանգիստ, որից ընդդեղից ստանում ենք, ինչա Ուկրաինան նույն հնարավորությունը չունի բերի Վրաստանի նավահանգիստ, որտեղից մենք դա ստանանք, թեկուզ Ռուսաստանին ցույց տանք, որ կուշանտաժը չի աշխատի, թեկուզ Ռուսաստանին ասենք, եթե դու դա օգտագործելու ես որպես գործիք, մենք էլ կարողանանք այսպես վարվել, ինչա պատահել, որ մենք դիվերսիֆիկացիան կամ այլընտրանքը հասկանում ենք ցորենից Բրինձի անցնել։ Այ սա ուղղակի անհասկանալի է, որ եթե այս ձևով են պատրաստում ընտրության, շատ վատ ընտրություն են կատարում։ Հայաստանում Եվրոմիության առաքելությունը ԱՄՆ պետ դեպարտամենտի պատվիրակությանը ներկայացրել է Ադրբեջանի հետ սահմանին տիրող իրավիճակը։ Վերջերս շատերն են անհանգստություն հայտնում, որ Հայաստանի իշխանությունները չեն շտապում երկարացնել Եվրոդիտորդների մանդատը։ Միգուցե Փաշինյանը այս թեման դարձրել է քննարկման առարկա Ալիևի հետ, ինչ տեղեկատվություն կա։ Դա Եվրամիության ներկայացիչը նշեց, որ պատրաստակամություն են հայտնել, որ գոնե 2 տարով երկարացնեն, հիմա բնական է Հայաստանի առանց Հայաստանի համաձայնության դա հնարավոր չէ, բայց ուրիշ խնդիր կա։ Իսկ ինչ լրացուցիչ դրական սպասումներ մենք ունենք, որ Եվրոդիտորդների ժամկետն է չերկարացնենք։ Այսինքն ինչ Ադրբեջանը խաղաղության պայմանագիրը ստորագրել, արդեն մեզ երաշխիքներ է տվել, Ադրբեջանը ամեն օր է խոսում պատերազմի ու պատերազմական հռետորաբանությամբ, ամեն օր շանտաժից է խոսում, ամեն օր ասում է սահմանադրությունը չփոխեք, խաղաղության չենք գնա, ամեն օր մեզ ասում է մի զինվեք, ինչ եք դուք զենք բերում, ունդեմ եք օգտագործելու։ Այսինքն կա տենց մի օր, որ Ադրբեջանի պաշտոնյաները մեղադրական տոնով չխոսեն Հայաստանի հասցեին, այդ երկրի հետ ենք մենք գնում խաղաղության, եւ այդ պարագայը մենք պետք է հրաժարվենք Եվրամիության դիտորդներից, այն դեպքում, երբ որ առնվազն տարօրինակ կլինի, եթե Եվրամիության դիտորդներից հրաժարվենք, Կանադայի մասնակցությունն են չենք կարևորում, ու Կանադան է Եվրամիության անդամ չի, մենք անգամ աշխարհագրությունն ենք ընդլայնել, չէ՞, դիտորդների, որ ասենք, որ ինչքան ընդլայնված կազմով լինի, ինչքան բարեկամ պետությունները մասնակ, առավելևս, որ երկրորդիտորդներն ասել են, նույն ծառայությունը մենք կարող ենք մատուցել նաև Ադրբեջանի համար, եթե իրանք դրանից ցանկանան օգտվել, այսինքն իրանք ցանկանում են կարող են մյուս
կողմից էլ մոնիտորինգ անենք, որևէ պրոբլեմ չկա։ Այսինքն պատճառ, որ Հայաստանը հրաժարվի, պետք է ասի, որ նոր իրավիճակ ունենք Ադրբեջանի հետ, իսկ մենք նոր իրավիճակ ունենք, Հայաստանի իշխանություններն են իրենք ժողովրդին ասում, Ադրբեջանը ամեն անգամ առիթ համանգալի խաղաղության գործընթացը ձախողի և սկսի պատերազմով հարցերը լուծի։ Դա իրանք են ասում, որ ես չեմ ասում։ Մենք ընդամենը մեկնաբանում ենք իրանց ասածը, որ վալա, բա որ սա ասում եք, հաջորդ քայլը ինչ եք անում։ Այնպես որ կարծում եմ, որ այդ ինչ ճնշում պետք է լինի մեր իշխանությունների վրա, որ իրենք կարողանան հասարակությանը համոզեն, որ երկրորդիտորդների կարիք չունեն։ Առավել ևս, երբ որ իրանք են հրապարակում, որ այնտեղ, որտեղ երկրորդիտորդները կանգնած են իրենց մոնիտորինգի տեղամասերում, մենք սահմանային պրոբլեմներ չենք ունեցել, Ադրբեջանը ներխուժում չի ունեցել, այդ ուղղությամբ մենք տենց զոհեր չենք ունեցել և այլ եւ այլ։ Այսինքն այդ մերոնք են դա ասում, որ դա ինչքան կարևոր է մեզ համար։ Եթե կարևոր չէր, քանակն ինչ էինք երկարացնում, ժամկետը ինչ էինք երկարացնում։ Կարծում եմ, որ այդ հարցում հանկարծ տենց սխալ բան չեն անի։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել, որ օֆիցիալ Երևանը դատապարտում է Իսրայելի հարձակումը Լիբանանում ՄԱԿ-ի գրասենյակի վրա, բայց ինչ օպերատիվ ռեակցիա, չէ՞, փաստորեն զարթնել են։ Երբ որ սպասում էինք հայտարարություններ Հայաստանի շահերի պաշտպանության մասով, լռություն էր, իսկ երբ որ Իսրայելի դեմ պետք է հայտարարություն տարածվեր, ֆորմալ հիմքեր կան, նաև Ուկրաինայի արտգործնախարարությունը նմանատիպ հայտարարություն տարածել, բայց ես սրա վրա ուշադրություն չէի դարձնի, երբ որ Հայաստանի շահերը շատ ժամանակ պաշտպանելու պահին մենք լռություն ենք տեսել արտգործնախարարության կողմից, իսկ հիմա արագ նման օպերատիվ արձագանք, սա պարզապես ոչ կոմպետենտությունից է, թե քաղաքականությունն է այսպիսին, ինչ եք կարծում։ Խնդիրը նաև, որ հոկտեմբերի 7-ից սկսած անցյալ տարվա արդեն մի տարին լրացել է, որ որ Համասը հարձակվեց Իսրայելի վրա, առիթից օգտվելով նաև Լիբանանի տարածքից Հեզբոլան հրթիռակոծեց Իսրայելի տարածքը։ Մենք մշտապես, ես օրինակ խոսել եմ, որ դա մեր պատերազմը չէ, ինչքան էլ որ մեզ համար ցավալի է, մարդիկ են զոհում, առավել եթե խոսքը վերաբերում է Լիբանանին, Հայաստանի համար շատ թանկ պետություն է, մենք այնտեղ շատ կայացած լուրջ համայնք ունեինք, հիմա իհարկե շատ մեծ դժվարությունների առաջ են կանգնած, Հեզբոլայի պատճառով Լիբանան պետությունն արդեն գոյության վտանգը, արդեն վտանգված է նրա գոյությունը, որովհետև Իրանը օգնելով Հեզբոլային պետություն սարքեց պետության ներսում, Հեզբոլան էլ հիմա ավիրում է Իսրայելը, բայց նրանք է, քանի որ խիտ բնակեցված բնակավայրերում են ապրում, նաև կարող է խաղաղ բնակություն էլ զոհվի, իսկ ինչ է, պատերազմի ժամանակ, իհարկե շատ ցավալի է, որ նման դեպքա տեղի ունեցել, առավել ևս շատ զգույշ պետք է լինեին մանավանդ ՄԱԿ-ի աշխատակիցների հետ կապված, որ նրանց ժամանակավոր այդ կենտրոնակայանի հետ կապված էր այդ խնդիրը, բայց այս մեկ տարվա ընթացքում շատ հազվադեպ է մեր արտգործնախարարությունը արձագանքել տարբեր բաների, մեղադրել սրան կամ նրան, ու այդպես ընդգծված ձևով վերաբերմունք արտահայտելը, մի հատ ասել ճանաչում ենք Պաղեստին պետությունը, հետո էլ ասել հիմա դիվանագիտական հարաբերություններ ենք հաստատում, հիմա դատապարտում ենք Իսրայելին, մենք պետք է պարզապես պահպանենք չեզոքություն, որտեղ դա մեր պատերազմը չէ, բայց այդպես միակողմանիությունը մեր ընդհանրապես մեր շահերից չի բխում, առավել ևս, երբ որ Իսրայելի թիկունքում կանգնած է Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իսրայելին Ամերիկան ասում պաշտպանության իրավունք ունի, մենք մտածում ենք, որ նոր աշխարհակարգի պարագայում դժվար է գերագնահատել Ամերիկայի դերակատարությունը, իսկ այդ պարագայում մենք ինչ ենք տենց միակողմանի բան, այդ քանի անգամ ենք մենք Ռուսաստանին դատապարտել, երբ որ հարվածը հասցրել ուկրաինական անգամ մանկական հիվանդանոցին, քանի անգամ ենք մենք լսել տենց ակտիվ քննադատություն, երբ որ այնպիսի օբյեկտների հարված հասցրել կենցապահովման Ուկրաինայում, որ նույնիսկ ապշելու աշճան, որ բարբարոսության աշճան, այսինքն երբ այդ ինչ դատապարտելու հայտարարություն ենք լսել, որ հիմա ասենց հուզվել են, թե ասենք Լիբանանում ինչ հատ է, չէ, այն էլ խստորեն դատապարտելը, այսինքն մտահոգություն հայտնելն էլ կարելի է, կարող է ասենք շատ բաներ ասվի, իհարկե տոնայնությունն էլ շատ կարևոր է, օպերատիվ արձագանքել և խստորեն դատապարտել, երբ որ մնացած ուրիշ ոչ մի պարագայում այս մի տարվա ընթացքում ոչ Իսրայելն տեղի ունեցածի հետ կապված, ոչ Ուկրաինայում տեղի ունեցածի հետ կապված խստորեն դատապարտելու ինչ որ տեն ցանկություններ չի առաջացել, այս միակողմանիությունը գալիս է նաև նրանից, որ նաև
Թուրքիայի հետ հարաբերությունը կարգավորելու համար, այնինչ որ ծերնտու Էրդողանին Հայաստանի իշխանությունները անում է, սա առաջի դեպք չի նաև Պաղեստինի վերաբերվող։ Այն դեպքում, երբ որ Թուրքիան ասում է, ինչ ուզում եք արեք, ձեզ կոտորեք, ինչ էլ անեք, մեր հարաբերությունը կկարգավորի միայն այն ժամանակ, երբ որ դուք հարաբերությունը կարգավորեք Ադրբեջանի հետ։ Բայց Ադրբեջանի հետ հարաբերություն կարգավորել, նրանք պատկերացնում են, որ Հայաստանը զիջումների գնա, այսինքն Ադրբեջանի պահանջները կատարենք, չեն գտնում, որ ենթադրենք Ադրբեջանը օբյեկտիվ պահանջներ կարողա չի դնում, չեն գտնում, որ ենթադրենք կարողա Ադրբեջանն է ձախողում խաղաղության գործընթացը, Ադրբեջանն է որոշակի պայմանավորվածություններից հրաժարվում, սկզբից պայմանավորում, հետո հրաժարվում, Եռակողմ կամ քառակողմ հանդիպման ժամանակ ինչ-որ մի բան ինքը պարտավորվում է, հրապարակային դա չի ընդունում, բայց որպեսզի հետո իրան չմեղադրեն, անդադ հիշացնեն, ասեն, բա Շարլ Միշելն ասեց, մեր ներկայությամբ Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչել ես, Ադրբեջան ասեց, դե ուրեմն միջնորդների հետ չենք բանակցելու, մեզ միջնորդի կարիք չունենք։ Անմիջապես Նիկոլ Փաշինյանը կատարեց Ադրբեջանի ցուցումը և ինքը կանգնեց, ասեց, մենք դրական առաջընթաց ունենք բանակցություններում, մեզ միջնորդ պետք չի։ Որն է դրական առաջընթացը, երբ որ միջնորդներից հրաժարվում ենք, հետո սկսում անընդհատ բողոքել, ասում ենք Ադրբեջանը խաղաղություն չի ուզում, ձգտում է պատերազմի։ Այս վիճակը մենք ունենք, որ դրա համար անհասկանալի է այդ մոտեցումը, որը որ ուղղակի բխում է, համենայն դեպս Հայաստանի շահերից չբխում։ Տեսեք, միջոցառումներ են կազմակերպում, Թուրքիայից հյուրեր են հրավիրում, և այդ Թուրքիայից հյուրերի մոտ այնպիսի թեզեր են հնչեցնում, որ մարդկանց մոտ հարցեր են առաջանում, օրինակ ես շատ զարմացա Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունից, որ Սփյուռքը մեր ինքնության կարևոր մասն է, բայց քաղաքականության առաջնահերթությունները ձևավորվում են Երևանում։ Շատ լավ հայտարարություն է, բայց եթե արվեր Սփյուռքի կողմից, բայց երբ որ դա արվում է Հայաստանի պաշտոնյայի կողմից Թուրքիայից հյուրերի ներկայությամբ, մանավանդ որ Թուրքիայից հյուրերը շեշտում են, որ Սփյուռքը ազդում է Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների վրա, ես սա տեսնելով, քանի որ հիմա Սփյուռքի կարգավիճակում եմ, ինձ կարծես իմ հայրենիքից կտրված եմ տեսնում, հա, ասենք անտեր, բայց հայրենիքից դուրս ենք տեսնում, հայրենիքի պաշտպանությունը չենք զգում որևիցե կերպ, հա, նույն Ղրիմի պլատֆորմը վկա, նման հայտարարությունները, որ անում են, ասենք թուրքերի մոտ, իրենց ինչ է թվում, իրավիճակ են փոխելու։ Մյուս բանակցող Հայաստանի կողմից Թուրքիայի հետ ասել է, որ քաղաքական կամքի բացակայություն կա Թուրքիայի կողմից, միակ խոչընդոտը դա է հարաբերությունների, ասենք, լավացման, բայց եթե կա քաղաքական կամքի խնդիր Թուրքիայի կողմից, ինչու են Հայաստանի իշխանությունները իրենց Սփյուռքի, ասենք, կարծիքը մի կողմ դնում և փորձում Թուրքիայի հետ նման կարգի հանրային կերպով, չգիտեմ սա ինչպես անվանել է հարաբերությունները, բայց Սփյուռքը իրեն լքված է զգալու նման հայտարարություններից։ Ուրիշ բան է, որ մենք ինքներս գիտակցենք Սփյուռքում, որ իհարկե Հայաստանում պետք է ձևավորվի, ունենք բոլորս մեր պահանջները, բայց Հայաստանը ունի իր շահերը, բայց երբ որ սա անում է Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը Թուրքիայից հյուրի ներկայությամբ, որը իր հերթին ասում է, որ Թուրքիայում գլխավոր կարծիքը դա մեկ ազգ երկու պետությունն է, ինչի համար է սա արվում, ինչի են հասնելու այսօրվա իշխանությունները Սփյուռքի հետ, կարծես վերջին կամուրջները այրելով։ Նախ հարցը նաև, որ ով չի հասկանում, որ քաղաքականությունը որոշումա տվյալ պետությունը, նույնիսկ բացատրելու խնդիր չկա, դա պարզ է, բայց եթե իրանք նման կերպ են բացատրում, հարցածակում։ Թուրքիայի ներկայացիչը ասում է, որ այո, Սփյուռքը խոչընդոտում է մեր հարաբերությունը կարգավորելու։ Նախ ես չգիտեմ, որ մենք միասնական Սփյուռք ունենք, 10 միլիոն հայ ենք ասում, որ ունենք, որից 7 միլիոնը դուրսն է, այսինքն 70%-ը, և անունն էլ մենք գիտենք, որ կոչվում է Աշխարհասփյուռք։ Մենք ընդհանրապես մեկ ծրագիր կարող ունենանք, որ Սփյուռքը բոլորին միավորի, որ Հայաստանը համայն հայության հայրենիքն է, ուրիշ որևէ հարցում միասնականություն պարզապես լինել չի կարող, որտեղ ամեն մեկը տարբեր երկրներում են ապրում և լրիվ այլ ձևով են ինտեգրված այդ երկրներին, մեկը շատ, մեկը քիչ, նրանք ապրում են Հայաստանի կյանքով շատ շատերը, բայց խնդիրը ստեղ ամենևին դա չի, որ իրանք ասեն, որ մենք
քչի որոշում մենք ենք որոշում։ Ընդհանրապես Թուրքիայի ներկայացուցիչը, որ ասում է, բայց Թուրքը դերակատարությունը խանգարում է, որպեսզի մենք Թուրքիայի հետ հարաբերությունը լավացնենք։ Մոռանում է, որ այդ Թուրքիայի ներկայացուցիչը, որ ասում է, երկու բանը մեկ ազգ, երկու պետություն, ինիկատ ու նոցը դուք նշեցիք, Թուրքիան եւ Ադրբեջանը, հենց Թուրքիան է ասում, մինչեւ հարաբերությունը չկարգավորեք Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ կարգավորել չեք կարող։ Այսինքն, եթե դուք Թուրքին մեղադրում եք, որ իր միջամտության պատճառով Հայաստանը Թուրքիայի հետ հարաբերությունը չի բարելավում, ինչպես եք ասում, Հայաստանի հետ հարաբերությունը կբարելավենք այն ժամանակ, երբ որ Ադրբեջանի հետ Հայաստանը իր հարաբերությունը բարելավի։ Այսինքն, Թուրքը չպետք է խառնվի Հայաստանի կյանքին, բայց երկու պետությունների հարաբերության մեջ երրորդ պետության հետ կապված հարաբերությունով ենք պայմանավորելու մենք, բա ոնց հասկանանք, բա դա պետք է հակադարձեին, ոչ թե նես զգուշավոր ասեին, մեր երկուսի հարաբերությունը երկուսի մեջ պետք է կարգավորվի, ավելի պարզ ասեին, եթե մեղադրում ես հայության մի հատվածին, որը որ ապրում է արտերկրում, այն էլ մենք հաղորդակի ծանոթների նման ենք ապրում, մարդկանց ընտանիքների մի մասը ստեղ է, բացի դրանից շատ շատերը գալիս են Հայաստան, ստեղից գնում են այնտեղ, այսինքն դա մշտական այդպիսի շարժում է, նրանք չեն կտրվում Հայաստանից, մենք շատ մեծ ցավ ենք ապրում, եթե որևէ մեկը Հայաստանի կյանքով չապրի, իր պատմական հայրենիքի կյանքով չապրի, ամեն ինչ պետք է անել, որ այդ օրակարգը համայն հայության հայրենիքը դա կենսակերպ լինի, մարդ առոտ քնի ծարտանա, մտածի իր հայրենիքի համար ինչ անում, եւ այդ պարագայում եթե քեզ գալիս են մեղադրում են, որ Թուրքը խանգարում է, որ Թուրքիայի հետ հարաբերություն լավացնեք, մենք էլ ասում ենք, բայց Ադրբեջանի հետ ինչ չես պայմանավորում մեր հարաբերությունները, հենց իրանք այդ նույն ֆորումի ժամանակ նշում են, քաղաքական կամք չկա Ադրբեջանի կողմից, ներողություն Թուրքիայի կողմից, հարաբերությունը կարգավորել Հայաստանի հետ, բա որ նշում եք քաղաքական կամք չկա, Թուրքի մեղքը ո՞րն է։ Այո, հենց դրա մասին է խոսքը, որ փաստացի այսօր բանից պարզ է դառնում վերջնականորեն, որ այս իշխանությունները երբեք նույն Ղրիմի պլատֆորմի մասին չեն մտածի եւ իրենց համար միևնույնն է, որ հայերը միակ ազգն են Ղրիմի, որոնց շահերը ոչ ոք չի ներկայացնում։ Հիմա մեզ ինչ ճանապարհ է հիմա մնում, ունենալով պետություն դիմենք մեկ այլ պետության, որպիսի նրանք մեր շահերը պաշտպանեն։ Ղրիմի պլատֆորմում ներկա են բոլոր պետությունները, որոնց ազգակիցները ապրել են պատմություն եւ ժառանգություն ունեն Ղրիմում, բացի Հայաստանից։ Նույնիսկ Ղրիմի թաթարները իրենց շահերը ներկայացում են Կիևի կողմից, որտեղ իրենք պետություն չունեն։ Մենք պետություն ունենք, Հայաստանը կա անկախ պետություն, բայց հայ համայնքի շահերը ոչ ոք չի պաշտպանում, աթոռը դատարկ է, քանի տարի է դրա մասին խոսում ենք։ Փաստացի այսօր հստակ պատասխան ստացանք, որ երևի թե իրենց կարծիքով դա Հայաստանի շահերից չի բխում, եւ մենք պետք է մեր գլխի ճարը տեսնենք, հա։ Խնդիրը նաեւ եթե գոնե ամենահամեստ հաշվարկով Հայաստանի կապը Ղրիմի հետ գոնե 1000 տարվա պատմություն ունի։ Այդ 1000 տարվա մեջ ես նույնիսկ իմ YouTube-յան ալիքով անգամ նյութեր էի դնում, որ Ուկրաինայից ուկրաինացիներն էին ասում, որ հայերը այստեղ քաղաքներ ստեղծող ազգ են, հայերը այստեղ տնվոր չեն, հայերը այստեղ լիիրավ անդամ են այս պետության, սա իրանց հայրենիքն է, եւ դա ուկրաինացիներն էին ասում, հայերը չէին ասում։ Այդ պարագայում, իսկ նույն պարագայում Ռուսաստանում ասում են, եթե Հայաստանն իրան լավ չպայի, հայերին դուրս կանենք։ Մենք տեսնում ենք այդ վերաբերմունքը, Ռուսաստանը ասում է, Ռուսաստանի քաղաքացու ազգությամբ հայ, մենք կվտարենք, եթե Հայաստանը իրան լավ չպայի, այդ պետության մեջ են իրան կապրում, իսկ մեկ ուրիշ տեղ նրանք ուղղակի պաշտպանում են իրանց հայրենիքը, եւ այս պարագայում հատկապես Ղրիմի հետ կապված, եւ բանավանդ որ Ղրիմում էլ եկեղեցիներ, էլ ինչ ասես, վերջապես Ղրիմում այդքան հպարտանում ենք Այվազովսկո ստեղծած ամեն ինչով թողած ժառանգությամբ, նա ասում են, որ Ֆեոդոսիա քաղաքը ամբողջությամբ կապված է նրա հետ, որ մտնում ես ամբողջ մթնոլորտը, բացի թանգարանից, ամեն ինչից, ջրամատակարարման, ջրահեռացման համակարգերին նա մասնակից դարձել, մարդիկ հպարտությամբ այդ մասին խոսում են, ուկրաինացիներն են խոսում այդ մասին, ոչ թե հայերն են խոսում ու ներկայացնում, իրանք են հպարտությամբ ներկայացնում, թե ինչ արվում է։ Այվազովսկու նկարը վերում եք, դնում եք հայկական դրամի վրա, երբ որ այդ մարդը Հայաստանում չի ապրել, Հայաստան պետական խորհրդանիշ է, այսինքն արժույթի վրա դնում եք Այվազովսկու նկարը, բայց երբ որ պետք է Այվազովսկու հայրենիքին տեր կանգնել, ասում եք մենք դրա հետ ինչ կապ ունենք, բայց դա ո՞նց հասկանալ, դե այդ խնդիրը մենք ունենք էլի, եւ առավել եւս հասկանալի չի, թե մենք ինչի ենք տենց միակողմանի, այսինքն այդ պատերազմում օկուպանտը Ռուսաստանն է,
Այդ պատերազմ Ռուսաստանն ա մտել հարևանի տարածք։ Աշխարհին, եթե մենք բան ենք բացատրում, պետք է հասկանանք մենք որ կողմից ենք։ Մենք ասում ենք աշխարհին, մենք պատմական երկիր ենք եղել, Ադրբեջանը 100 տարի առաջ ստեղծած միջև մի հատ պետություն ա, քեզ էլ հասկանում ինչ ցակում ունի, ինչ ազգեն, որքանով են իրանք իդենտիֆիկացված Իրանի ադրբեջանցիների հետ, աստված գիտի նրանց ցակումը, մասնագետներն ասում են, սկի նույնն էլ չեն։ Մի խոսքով, բայց այդ պարագայը մենք ինչ ենք բերում, պատմական արդար և մեկ էլ ՄԱԿ-ի կողմից ճանաչված պետություն, որ Հայաստանը, բայց ՄԱԿ-ի կողմից ճանաչված, չի Ռուսաստանը, բանա Ուկրաինան, ՄԱԿ-ի կողմից ճանաչված, չի Ռուսաստանը, քանի փաստաթուղթ ստորագրել Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը ճանաչելու, բացի այդ ամբողջը, որ Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը ճանաչելա, Բուդապեշտի մեմորանդումով, քառակում համաձայնագրով անգամ երաշխավորել է այդ անկախությունը։ Բացի դրանից 99 թվականի ԵԱԿ գագաթնաժողովը Ստամբուլի նոյեմբերի 18-ի Եվրոպայի անվտանգության խարտիան ով է ստորագրել Ուկրաինայի հետ։ Այսինքն այդ ամեն ինչը դրանք փաստաթղթի, ես չեմ ասում մի անգամ ԱՊՀ ստեղծելու ժամանակ, որ այդ երեք պետությունով են ԱՊՀ ստեղծել, Ռուսաստան, Բելարուս, Ուկրաինա, արդեն այդ ժամանակ, արդեն երբ որ անգամ Նիկոլ Փաշինյանը սիրում է հղում անել Ալմատի փաստաթղթին, հենց Ալմատիով տարածքային ամբողջականությունը ճանաչված, Ռուսաստանը ճանաչել է, հենց ԱՊՀ ստեղծելով ճանաչել է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Մենք ո՞նց ենք ընդունում, որ գիտեք ինչ, Ղրիմը կարող է ռուսներին նրան, որտեղ ժամանակին Խրուշչովն ա տվել, հետո ինչ որ Խրուշչովն ա տվել, մեր հիմքը որն ա, պատմական արդարությունը, թե ՄԱԿ-ի կողմից ճանաչված ելները, թե փոխադարձաբար սահմանները ճանաչած ելները, եթե մենք միակողմանի ենք, Ռուսաստանի հետ ենք, աշխարհին չի պետք համարի Ադրբեջանին օկուպանտ, որը մտել է Հայաստանի տարածք, չէ՞ որ մենք աշխարհին ասում ենք, Ադրբեջանը մտել է Հայաստանի տարածք, ասում են Ռուսաստանն էլ մտել է Ուկրաինայի տարածք, ՄԱԿ-ի կողմից ճանաչված սուվերեն պետություն, դու քո գնահատականը որն ա, հատես զգուշավոր Նիկոլ Փաշինյանն ասում է, ընդունում ենք Ուկրաինայի տարածքային ամբողջականություն, է ընդունում եք, լավ եք անում, եթե Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը ընդունում եք, Ղրիմ ո՞ւմն ա, Ղրիմին է, ինչի բանչի չեք, ինչի եք վախեցած, որ ասեք Ղրիմը հենց մտնում է տարածքային ամբողջականության մեջ, բա ամբողջ իմաստը, բայց հարցը որն ա, սա է հարցը, որ այդ դեպքում նաև արևմտյան շատ կառույցները ուղղակի չեն հասկանում, Հայաստանը կարող է արևմուտքի հետ կապված հայտարարություններ անի, ժեստեր անի, բայց նրանք ցանկանում են կոնկրետ քայլեր տեսնել, իսկ ով ա մեզ խոչընդոտում, որ մենք Ռիմի պլատֆորմին մասնակցենք, մենք ի՞նչ պարտավորություն ունենք Ռուսաստանի հետ կապված այն դեպքում, երբ որ Ադրբեջանը այդ ռազմավարական փաստաթուղթը, որ ստորագրեց 22 թվականի փետրվարի 22-ին, որով ձեռքերն էլ ազատեց Ռուսաստանի, որտեղ Ռուսաստանը Ադրբեջանին լավ էլ ասեց, կռիվ եմ սկսում, կարող ա քո կարիքը ունենամ, ասեց շատ հանգիստ էլ իմ կարիքը կունենաս, ես էլ կօգնեմ, չկա աշխարհում տես մարդ, որը չհասկանա, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ փաստաթուղթ ստորագրեց ռազմավարական դաշնակցային հենց նրա համար, որ ավելի հեշտությամբ կարողանա հաջողություն ունենա Ուկրաինայի պատերազմի ժամանակ, երբ որ հանկարծ սանկցիաներ կիրառեն, և այդ պարագայը, բայց ինչի այդ ռազմավարական փաստաթուղթը չի խանգարում Ադրբեջանին Ուկրաինայի հետ գործընկերային հարաբերություններում, այդ ինչի այդ ռազմավարական փաստաթուղթը չի խանգարում, որ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան իր զորքը բերի մտցնի Ադրբեջան, ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան ռազմատեխնիկական համագործակցության փաստաթուղթ ստորագրի Ադրբեջանի հետ, բա Ռուսաստանը Ադրբեջանի հետ փաստաթուղթ ստորագրել 22 թվականին, որ իրա շահերը սպասարկեն, ես անեն, են անեն, մեկը մյուսի դեմ քայլ չանի, Ռուսաստանը համարում է, որ եթե Ուկրաինան դառնա ՆԱՏՕ-ի անդամ, դա երրորդ համաշխարհային պատերազմ կսկսի, բայց այդ ի՞նչ պատահեց, որ Շվեդիան ու Ֆինլանդիան դառան երրորդ համաշխարհային պատերազմ սկսեց, բայց այդ ի՞նչ պատահեց, որ Թուրքիա ՆԱՏՕ-ի անդամը լելով զորքը մտցրեց Ադրբեջանի տարածք, նաև մեր հին տարածքները մտցրեց, Ռուսաստանի հարավային տարածքները մտցրեց, ու Ռուսաստանը դա ողջունեց, Շայգուն կանգնեց, ասեց շատ լավ օպերացիա ենք իրականացրել համատեղ ուժերով Թուրքիայի հետ միասին Արցախում, բայց ի՞նչ պատահեց, այս հենց խոսում է նրա մասին, որ ամեն մեկը իշայից ելնելով իր քաղաքականությունը առաջ է տանում, թե մենք ինչ ենք տենց միակողմանի պարտավորություն վերցրել, որ Ղրիմի հետ կապված անգամ քննարկմանը մասնակցելուց ենք վախենում, ես չեմ հասկանում։
Այո, իմ ջելոց Ուկրաինան բացի անդամությունից նաև ՄԱԿ-ի հիմնադիրներից է, երևի թե շատերը դրա մասին նույնիսկ չգիտեն։ Երեկ Չիբուխչյանի հետ հարցազրույցի ժամանակ անդրադարձել էին Իսրայելի հետ հարաբերությունների թեմային։ Մեկնաբանություններում իշխանության կողմնակիցներից մեկը գրել էր, եթե լավ հարաբերություններ ունենանք Իսրայելի հետ, Իրանը մեր հետ հարաբերությունները կխզի։ Ես հասկանում եմ, որ կամ ուղղորդված են, կամ փորձում են արդարացնել իրենց ընտրությունը, հա, բայց էլեմենտար հարց է, ինչպես է Ալիևը Ադրբեջանը կարողանում եւ Իսրայելի հետ լավ լինել եւ Իրանի, եւ նույնիսկ եւ Իսրայելի հետ լավ լինել եւ Թուրքիայի, երբ որ գիտենք, որ ծայրահեղ սրված են հարաբերությունները Թուրքիայի եւ Իսրայելի միջեւ։ Այսինքն ադրբեջանցիները ավելի ճիշտ քաղաքականություն են վարում, թե իրենք ինչով են մեզանից ավել, որ իրենք կարող են, իսկ մենք ոչ։ Միգուցե խնդիրը մեր մեջ է, իսկ արդյոք Իրանը այդքան հուսալի գործ ընկեր է, մենք գիտենք, որ ճանապարհները քանի անգամ կարևոր պահերի փակվել են, նույն զենքի փոխադրման մասով, հա, նման իրենց չիմացությունը ագրեսիվ առաջ տանող մարդկանց ինչ կուզենայիք ասել, ասենք միգուցե լավ կլինեին լռել, որպեսզի իրենց տեղը չիմանանք, թե այսպիսով նրանք ավելի շատ են մեզ ստիպում անդրադառնալ այդ թեմաների եւ ցույց տալ իրենց անկարողությունը, հա, նույն եթե իրենք ուզում էին իշխանությանը պաշտպանեին, մենք ավելի շատ հիմա թեման կզարգացնենք եւ այդ թեմային կանդրադառնանք, որ այդ ոնց է ադրբեջանցիները կարող են, մենք չեն։ Փաստորեն իրենք ճանաչում են, որ ադրբեջանցիները մեզանից ավելին են կարող, հա, դե մենք ինչով ենք պակաս, լավ, այսպես ձևակերպեմ։ Նախ Իրանի հետ կապված կասեմ, դա կարևոր հարց է, բայց քանի որ հիշատակեցիք, որ Ուկրաինան ՄԱԿ-ի անդամ էր, հիմնադիր անդամ էր, այդտեղ մի քիչ պարզաբանման նաև խնդիր կա մեր հասարակության համար, չնայած շատերը դա գիտեն, բայց ամեն դեպքում չէ, որ այդ ժամանակ Ուկրաինան սուվերեն պետություն չէր։ Ուկրաինան գտնվում էր խորհրդային միության կազմում, բայց այն անուրանալի ծառայությունը, որ Ուկրաինան մատուցել էր նացիզմի դեմ տարած հաղթանակի հարցում, որովհետև չէ, որ ՄԱԿ-ը ստեղծվեց հակահիտլերյան կոալիցիայի 51 պետություն 45 թվականի հոկտեմբերի 24-ին, այսինքն Ուկրաինան չլինելով սուվերեն պետություն, այդ արժանիքի համար, որ ինքը պայքարել է նացիզմի դեմ, նա դարձավ ՄԱԿ-ի անդամ, այն դեպքում, երբ որ Ռուսաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը ՄԱԿ-ի անդամ չէ, խորհրդային միությունն էր ՄԱԿ-ի անդամ, այդ 15 հանրապետության ընտանիքն էր ՄԱԿ-ի անդամ, ոչ թե Ռուսաստանը։ Ինչու համար եմ սա ասում, երբ որ հաղթանակի տոն են նշում ռուսները եւ ասում են, մենք այլ ֆաշիզմի դեմ հաղթանակ կտանենք, ինիկատի ունենալով Ուկրաինային եւ ինիկատի ունենալով Ուկրաինայի թիկունքում կանգնած արևմուտքին, ինչքան պետք է անբարոյական լինես, որ Ուկրաինային համեմատես, որ ասես ֆաշիզմի դեմ տարել ենք հաղթանակ 45 թվին, մի հատ էլ հիմա կտանենք։ Այն դեպքում, երբ որ ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի մեջ Ուկրաինայի արժանիքը ավելի մեծ է համարվել, քան Ռուսաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության, ու դա ես չեմ ասում, ու դա դուք չեք ասում, դա ասել է քաղաքակիրթ աշխարհը, դա ասել է նացիզմին հաղթողը, Հիտլերին հաղթողն է ասել դա, աշխարհն է դա որոշել, թե չէ Ուկրաինան ո՞նց էր հիմնադիր անդամ դառնալու, եթե նրան չհրավիրեին գար դառնար, չէ՞ որ դա բացառություն էր, չլինելով սուվերեն պետություն, լինել ՄԱԿ-ի անդամ։ Այս սա է հարցը, որ պետք է հիշացնել, թե պատճառը որն է, որ նա այդպես ստեղծվել է։ Իսկ հիմա ինչ վերաբերում է Իրանին, Իրանի հետ կապված ես առի տեղել է, որ ասել եմ այսօր Իրանին Ամերիկայի Միացյալ Նահանգները ընտրել է որպես թույլ օղակ։ Որն է այդ թույլ օղակը? Շատ դեպքերում, երբ որ ասում եմ Իրանը թույլ օղակ, շատերն ասում են այդ ում համեմատ է թույլ օղակ, Իրանն է թույլ օղակ, ասեմ չասեցի Հայաստանի համեմատ, ես շատ լավ գիտեմ, որ Իրանը 1,680,000 քառակուսի կիլոմետր տարածք ունի, մոտ 90 միլիոն բնակիչ և այնքան էլ բալիստիկ հրթիռներ ու դրոններ ունի, որ տալիս է Ռուսաստանին, մեր համեմատ չեմ ասում, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները թիրախավորել է Իրանի ինչի համար, թիրախավորել է, որ հարվածելով կամ առնվազն գոնե մեկուսացնելով Իրանին, ինքը լուծում է միանգամից մի քանի հարց։ Առաջինը Իսրայելի հոգսն է թեթևացնում, որովհետև Համասի և Հզբոլային ֆինանսավորում է և աջակցում է Իրանը, Եմենի հութիներին է աջակցում Իրանը, իսկ եթե հութիների հարցը Իսրայելը չի լուծում, ապա գոնե Ամերիկայի Միացյալ Նահանգներում Մեծ Բրիտանիան են հրթիռակոծում հութիներին, որոնք որ փորձում են ամեն ինչ անել կարմիր ծովում իրանց ազդեցությունն ունենան և թույլ չտան որոշ նավերի, անգամ առևտրային նավերի նավարկությունը, բայց եմ միևնույն ժամանակ նաև ինչ խնդիր է Միացյալ Նահանգները լուծում, շարքից հանելով կամ գոնե հետ քաշելով Իրանին, Իրանը եթե չաջակցի Ռուսաստանին, Ռուսաստանը լուրջ խնդիրներ կունենա, բացի դրանից, դրանով նաև ցույց է տալու
end-use երկրները, որոնք Ռուսաստանին օգնում են, Չինաստանը այլ կերպ է օգնում, ռազմատեխնիկական համագործակցությունը միշտ ինքը հրաժարվում է ընդունել, ասում է, տենց բան չկա, որևէ մեկն է չի հաստատում, ասում, հա գիտես, դու էլ ես տալիս ռազմական տեխնիկա, բայց պարզապես գիտենք, թե ինչ տեխնոլոգիաներ են տալի, ինչ են անում, որ Ռուսաստանին օգնում է, որ ինքը ունենա այդ հրթիռները, բայց Հյուսիսային Կորեան մենք գիտենք ինչքան է զինում Ռուսաստանին ընդդեմ Ուկրաինայի, այսինքն եթե նրանք տեսնեն, որ կարողացան Իրանին շարքից հանել, հետ Հաշվեց Իրանը, չի օգնում Ռուսաստանը, դա մյուսներին էլ դաս կլինի, որ իրանք էլ հասկանան, որ Ռուսաստանը չպետք է օգնեն։ Միանգամից նոր աշխարհակարգի հետ կապված կլուծեն այդ խնդիրը։ Իսկ այն, որ մենք մտածում ենք, որ մեզ համար կարմիր գիծ է, Իրանի համար կարմիր գիծ է Հայաստանի տարածքը, մենք էլ ոգևորված ասում ենք, դե տեսեք, իրանք ասել են կարմիր գիծ է, իսկ Իրանը այդ կարմիր գիծը ոնց է պահելու, եթե Ադրբեջանը կամ Ռուսաստանը կամ Թուրքիան ոտնձգություն անեն հարվածելու Ադրբեջանին հրթիռներով, թե Թուրքիային կամ Ռուսաստանին։ Մենք ինչ ենք ակնկալում, որ Իրանը ինչ անի։ Իրանը հիմա տեսել ենք էլի ինչ անում։ Իրանը Պաղեստին պետությունը չկայացավ, նույնիսկ ինքնավարությունը չկայացավ։ Այն դեպքում, երբ որ ինքնավարությունը Պաղեստինյան, անգամ համաձայնվել է Իսխակ Ռաբինը, Իսրայելի վարչապետը 93 թվականին Օսլոյի համաձայնագրով, եւ ինքը Յասիր Արաֆատի հետ բանարեցին, դա ստորագրեցին իրանք, 95 թվականին էլ Իսխակ Ռաբինին սպանեցին, թե ինչա դու հարաբերությունը ցանկանում էիր կարգավորել Պաղեստինի հետ։ Այն դեպքում, երբ որ ինքը անգամ համաձայնվեց, տարածքներ վերադարձրեց Պաղեստին պետությանը, լայն ինքնավարությունը տալով ինքը այդ ամեն ինչը, հանուն խաղաղության, որ այդ խնդիրը կարողանան լուծեն, այսինքն անգամ պատրաստ էր տարածքներ զիջել հանուն այդ խաղաղության, որը տեղի ունենա։ Իսկ ինչ արեց Իրանը։ Իրանը Համասի ֆինանսավորեց, աջակցեց, Համասը դարավ պետություն պետության ներսում, Համասը արդեն սկսեց սեկտոր Գազան առանձին տիրապետել, եւ ինքը եթե անկախությունից էր խոսում, ինքը ուզում էր սեկտոր Գազան անկախանա, ոչ թե անկախ պետություն դառնա Պաղեստինը, ինքը իր խնդիրներն էր լուծում։ Իսկ հիմա ինչով օգնեց Իրանը, ոգևորեց, ոգեշնչեց, պատերազմը սկսեցին, հիմա Իսրայելը հակահարված է անցել, եւ Իսրայելը ոչնչացնում է Համասին ու Հզբոլային, այդ պարագայում է ոտատակա գնում Լիբանանյան պետությունը։ Ինչո՞ւ է Իրանը այդ խառնվել։ Իրանը հրթիռակոծեց Իսրայելը, որից հետո ասեց, եթե ինքը Իսրայելը չհարվածի, ես էլ Իրան չեմ հարվածի, վերջ։ Ինչ ուզում ես արա Համասի ու Հզբոլայի հետ։ Եթե Իրանը մեր տարածքային ամբողջականությունը պիտի պաշտպանի ինձ, ոնց որ Պաղեստինի ու Լիբանանի, եթե ինքը այդպես է մեզ տեր կանգնելու, ավելի լավ է մենք անտեր մնանք, հա, քան թե Իրանի հույսին մնանք։ Եթե այսքանը չեն պատկերացնում, թե որ գերագնահատված է Իրանի աջակցությունը Հայաստանին, եւ թերագնահատված է այն վտանգը, որ մենք կունենանք, երբ որ Իսրայելը պատասխան հարված հասցնի Իրանին եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների Իսրայելին աջակցի, այդ պարագայում մենք ինչ խնդիրների առաջ կկանգնենք։ Մենք պրոբլեմ չունենք Իրանի հետ, բայց պրոբլեմ կունենանք, եթե Իրանի հետ կապված լարվածությունը շարունակվի։ Իսկ Իրանի հետ կապված լարվածության հարցում նաեւ շահագրգռված է Ռուսաստանը, որտեղ հասկանում է, որ եթե Իրանը հետ քաշվեց, Իրան բալիստիկ հրթիռ չտվեց, Իրան դրոն չտվեց, Իրանի դեմ սանկցիաները արևմուտքը հանեց, Իրանը դառնալու է Ռուսաստանի մրցակից եւ մտնելու է այն տարածքները ազդեցության նավթագազային, որը Ռուսաստանը կա, տեղից էլ ինքը արևմտյան շուկաները կորցրել է Ռուսաստանը, եւ այս պարագայում Ռուսաստանն ասես, թե ավելի լավ համոզենք Իրանին, թող հարվածի Իսրայելին, բաներ Միշուստինն էլ գնաց, մինչև Միշուստինը Շայգուն գնաց իրանցիներին համոզի, որ խփեք, Ամերիկան չի պատասխանի կամ Իսրայելը չի համարձակվի, ամեն ինչով համոզեցին, որ գոնե նավթի գները բարձրանա, նավթի գները բարձրանա, որովհետև արդեն շուկան տատանվեց, մտածելով, որ կարող է Իսրայելը հարվածի նավթահորերին Իրանի։ Ես ուղղակի զարմանում եմ, որ մարդիկ այս պարագայում մտածում են, որ Իրանը կարող է մեր տարածքային ամբողջականությունը երաշխավորել, Իրանի գլուխը մեջ իշխառնվեց, դա էլ օգտվելու է Ադրբեջանը, Թուրքիան եւ Ռուսաստանը, իսկ Իրանը նրանց դեմ դուրս չի գալու։ Այդ դեպքում մենք ինչ, ոնց ենք հաշվել մեր հարցերը։ Իսկ եթե մենք ուզում ենք, որ արևմուտքը մեզ աջակցի, բա մենք ում հետ ենք գործընկեր, Ռուսաստանի։ Ռուսաստանի հետ գործընկել ենք, ուզում ենք արևմուտքը մեզ աջակցի, երբ որ արևմուտքը Ռուսաստանի հետ կապված ամեն օր թեկուզ միջնորդավորված պատերազմի մեջ է Ուկրաինայում։ Սա է հարցը, որ սա պարզապես, ես չեմ ասում, որ սխալ դիվանագիտություն է վարվում, որտեղ դիվանագիտությունը ընդհանրապես չի վարվում, սխալը որն է, ուղղակի ոչինչ չի արվում, օրվա կուրսով արտանան, միատ տեսնեն, սպասեն, տեսնեն ինչ ա անում,
ով կհաղթի, իրանք էլ հաղթողի հետ կլինեն։ Բայց ինչի՞ թե հաղթողը իրանց ընդունի ասի, դու էլ հաղթողի հետ լինի, ես չեմ պատկերացնում, դա ինչ հաշվար կա։ Ավելի շուտ մենք կարող ենք մնանք Ռուսաստանի փլատակների տակ, եւ մեզ որևէ ձեւով եւ թե ոգեորված ցանկանում են ցույց տալ, որ այ տեսեք Ռուսաստանը իր սահմանապահներին կարող է հանի Հայաստանից, նախ համատեղ ծառայության մասին է խոսքը չի հանում, ընդամենը հսկի ճանցակետում է դրվում մեր սահմանապահներն են ըլում, մեր աշխատակիցները, բայց եւ միևնույն ժամանակ անգամ այդ համատեղ ծառայության հետ կապված Ռուսաստանի ներկայությունը Հայաստանում ընդհանուր արդյունքը պետքան մեծացնել տնտեսական քաղաքականության հետ կապված ԵԱՏՄ-ի հազարավոր հայտարարություն անել դիպաստ Ռուսաստանի հետ բարեկամության ու գործընկերության, մեկ էլ ասել մի քանի սահմանապահի կարող է հանենք, եթե ամբողջ երկիրը Ռուսաստանի ազդեցության տակ է ստողում, ընդամենը սահմանապահին է սանում, դառնով մենք Ռուսաստանից ազատվում ենք ավելի մեծ կախվածություն ունենալու պարագայում։ Մանավանդ որ եթե անկայունություն եղավ Իրանում, շատ-շատ պրոբլեմներ կարող առաջանան այս սահմանի հետ կապված։ Ռուսներն էլ կարող են շանկացած պրովոկացիայի գնալ, հետո կանգնել ասել մեզանից ի՞նչ եք ուզում, հիմա ձեր սահմանապահներն էլ կանգնած էին, բա մենք ի՞նչ անենք, դե դուք որոշում կայացրեք։ Մի հատ պրովոկացիա եղավ իրանական կողմից Հայաստանի սահմանով, Նիկոլ Փաշինյանը հրահանգատալու կարակել խաղ բնակության վրա, որ իրանցիները ենթադրենք որոշեն սահմանն անցնեն, եթե իրանց երկրում անկայունություն լինի, տալու է հրահանգը, չի տալու, չէ՞։ Ռուսներն էլ չեն տալու, պետք է ասեն դուք որոշեք, համատեղ ենք ծառայում, մենք հրահանգը ձեզ հետ համաձայնացնում ենք, մենք այդ ամեն ինչը մտածում ենք, որ Ռուսաստանը ցանկացած ստոլության ընդունակ է, այսինքն նա հեշտությամբ իր դիրքերը չի զիջելու, եթե նա ինչ-որ մի բան զիջում է, նա շատ ավելի մեծ բան ստանում է դրա դիմաց, դրա համար նա պետք է մենք շատ զգոն լինենք այդ հարցում։ Տեսեք, սահմանի մասին լուրերը Մոսկվայա այցելության փաստը ծածկելու համար էր, դա ակնհայտ երևում էր, որ իրենք ուզում էին իրենց մաքրած լինեին, բայց միևնույնն է, շնորհավորել Պուտինի ծնունդը, դա նույնն է, ինչ որ երկրորդ համաշխարհային ժամանակ շնորհավորել Հիտլերի ծնունդը, սա հավասարազոր բաներ են։ Իսկ Հյուսիսային կորեական զորքերը արդեն ռազմաճակատ են բերում Ռուսաստանի կողմից, որովհետև իրենք մարդկանց պակասություն ունեն, նաև մասնագետների պակասություն ունեն, հիմա արդեն լուրեր ունենք, որ արդեն ոչնչացվել են որոշ մասնագետներ հյուսիսկորեական, իսկ Ռուսաստանում մարզվում են հյուսիսկորեական երիտասարդները, որպիսի բերվեն ուկրաինական ռազմաճակատ, սա լուրերի մասով, բայց դա ուրիշ եթերի թեմա է, եթե կուզեք կարող եք անդրադառնալ իհարկե, բայց հարցը տամ Փաշինյանի հայտարարությունների մասին երեկվա միջոցառումից, Փաշինյանը արեց մի շարք հայտարարություններ, որոնք զարմանք են առաջացնում, առնվազն, հա, Բաքվից արդեն արձագանքել են, եթե եկեք նույնպես կարող եք ձեր կարծիքը ասել, բայց ինձ ուրիշ բան է անհանգստացնում, դա պաշտոնյաների ոչնչով չհիմնավորված հայտարարությունը, օրինակ Փաշինյանը ասաց, որ Ադրբեջանը անհանգստացած է, որ Հայաստանը կարող է այդ խաղության խաչմերուկ կոչեցյալից միլիարդավոր եկամուտներ ստանա, եւ Ադրբեջանը անհանգստացած է, որ դա ռևանշի թեմա կլինի, իսկ ինչի հիման վրա է արվում նման հայտարարությունները, Փաշինյանն ասում է ամբողջ աշխարհին տեղեկացրել ենք, որ խաղության խաչմերուկի պրոյեկտ կա, ու հիմա խոսում է բազում միլիարդների մասին, որևիցե պայմանագիր չենք տեսել, նույնիսկ մեմորանդում նպատակների համար չենք տեսել խաղության խաչմերուկի առումով, բայց ինքը որպես լրագրող շատ լավ գիտի ինչ է ֆրեյմինգը, ինչ է Օվերտոնի պատուհանը, եւ նման թեզ է Dashnet-ում, որ միլիարդավոր դոլարների եկամուտ է ունենալու Հայաստանի, նման ոչինչով չհիմնավորված հայտարություններ հնչեցնելը, որքանով է անկեղծ նման գործելա ոչ իշխանությունների, միգուցե սա նաև արդեն եկող ընտրությունների համար պատրաստություն տեսնելը, որ իբր այս խաղության խաչմերուկը, ինչպես են իրենք երեք ասում, որ նաև անվտանգության բաղադրիչ կարող է հանդիսանալ, ինչպես դա կարող է նախ եկամտի աղբյուր հանդիսանալ, եթե ամբողջ աշխարհը գիտի, բայց ոչ մի պայմանագիր կնքված չի, եւ ինչպես կարող է անվտանգության բաղադրիչ լինել, այս հարցեր են, որոնք որ առաջանում են այս ամենը տեսնելուց, լսելուց, բացի վրդովմունքից նաև կարծես անարդարացի իրավիճակ ես տեսնում, հայտարություններ են արվում, որոնք որևիցե հիմք չունեն։ Հիմա տեսեք հարցը ո՞րն է, եթե Հայաստանի տարածքով անցնելու են բեռներ, Հայաստանը դրավ նկատմամբ բանը որևէ մաքսատուրք չի դնելու, որովհետև դա տրանզիտ բեռներ են, որոնք գալու են Հայաստանի տարածքով անցնելու, ընդհանրապես լինելու է տրանսպորտային սակագին, որ Հայաստանը սպասարկում է իր տարածքով անցնող ճանապարհը, դալնի երկաթից, դալնի ավտոմոբիլային, այսինքն Հայաստանի վարչապետը հաշվում է, որ 40 քանի կիլոմետր
Հայաստանի տարածքով անցնելու համար տարվա մեջ միլիարդավոր դոլարներ են գալու, ինչից են գալու միլիարդավոր դոլարներ։ Ընդհանրապես ինքը պատկերացում ունի, որ եթե միլիարդավոր դոլարներ առնեին ընդամենը այդքան տարածք անցնելու համար, այդ բեռները միջի հիմա բա որտեղով են անցնում, միլիարդավոր դոլարներ ում են տալիս, այդ ինչ ճանապարներով են անցնում, որ այդ միլիարդները տենց չեն երևում, այսինքն այդ ինչ հաշվարկ կա դրա տակ դրած, որ այդ բեռների հետ կապված Հայաստանի վճարովալի գումարը կարող է միլիարդավոր դոլարներ կազմել։ Ես չեմ պատկերացնում այդ ինտենսիվությունը, որ որևէ մեկը պատկերացնում որ Հայաստան, հասկացանք, ասում են հեռվից կգան, այդտեղով կգնան, հասկացանք, դա էլ ենք հասկացել, բայց հետո այդքանը վճարվելու, ու բացի դրանից, նաև եթե մենք խոսում ենք խաղաղությունից, Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե մենք այդ միլիարդավոր դոլարները ունենանք, ապա Ադրբեջանը վախենում է, որ կարող է մենք զինվենք եւ թույլ չտանք, որ ինքը մեր վրա հարձակվի։ Այսինքն մենք ոչ թե մենակ կարող ենք զինվել իր վրա հարձակվել, այլ ինքը նաև մտածում է, որ մենք այնքան կզինվենք եւ իր հարձակում անարդյունավետ կլինի։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը խոստովանում է, որ խաղաղության պայմանագիրը նույնիսկ եթե Ադրբեջանի հետ կնքենք, Ադրբեջանի վայնասունը նաեւ որ մենք փող չունենանք, եթե փող ունենանք, ինքը չի կարող մեր վրա հարձակվել նույնիսկ խաղաղության պայմանագիր ստորագրելուց հետո, որև հետև կոմունիկացիաները բացվելու հարցը պետք է լուծվի, ինքը ասում էր, որ եթե նույնիսկ կոմունիկացիաները խաղաղության պայմանագրից առանձնացրել ենք, առանձին ենք բանակցում, բայց եւ միևնույն ժամանակ դե պետք է ասում խաղաղություն պայմանագիր լինի, պետք է դիվանագիտական հարաբերություններ ունենանք, որ ճանապարհները բացենք, որտեղ ո՞նց ենք պատկերացնում, մի երկրի հետ մենք դիվանագիտական հարաբերություն չունենք, բայց նրա բեռը գալիս անցնում է, նրա քաղաքացին գալիս անցնում է մեքենայով, եւ մենք այդ քաղաքացու հետ կապված հարաբերությունները կանոնակարգելու հետ կապված շատ խնդիրներ կար առաջանա, ոնց որ մենք ասենք Թուրքիայի հետ կապված, գիտենք Հայաստանի քաղաքացիները գնում են, եւ ասենք մենք դիվանագիտական հարաբերություն չունենք, ինչ որ միտեղ մի բան ելնելու դեպքում պետք է իմանան, չէ՞, իրանք ինչպես են վարվելու, ում են դիմելու, իրար շահերը ո՞նց են արտահայտելու, հազար ու մի խնդիրներ կա, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ այդ ամեն ինչը պետք է թեկուս առանձին փաթեթներով արվում, բայց պետք է գոնե խաղաղության պայմանագիրը լինի, չէ՞, որ սկսենք ապաշրջապակել եւ աշխատել, բայց եթե ապաշրջապակելու ես եւ աշխատելու ես, դրանից հետո ինչի՞ ես մտածում, որ Ադրբեջանը հարձակվելու է քեզ վրա, նշանակում է այն վտանգը, որ մենք զգում ենք Ադրբեջանից, որ նրանց նպատակն է Հայաստանը կործանվի, նրանց նպատակն է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը, որ ասում են, որ մեկ ազգ է երկու պետություն, այդ երկու պետությունը կան կպնեն իրար եւ արանքում Հայաստանը չլինի, բայց այդքան մտահոգությունները, որ մենք հայտնում ենք, ասում են դե հերիք, հայելի, անընդհատ խոսում եք բացական բաներից, մենք ուզում ենք ուղղակի ահազանգ հնչեցնենք, որ պարզապես չի կարելի թերագնահատել Թշնամու նպատակները, որ նա ցանկանում է, բացի դրանից եւ նա ցանկություն ունի եւ հնարավորություն ունի քեզ վերացնելու, իսկ որպեսզի դա տեղի չունենա, դու պետք է կարողանաս այնպիսի գործընկերներ ունենաս, որ այդ խնդիրը արանքից դուրս գա, իսկ այդ գործընկերները արևմուտքում են, այդ գործընկերները կռիվ են տալիս Ուկրաինայում, որպեսզի լինի նոր աշխարհակարգ, որտեղ եթե Ուկրաինան պարտվի, ինչի ես բացառում եմ, Ռուսաստանն պետք է հաղթի, Համասն ու Հզբոլան պետք է հաղթեն, Եմենի Հութիները պետք է հաղթեն, Իրանն ու Հուսեյն Կորեան պետք է հաղթեն, մենք այդպիսի աշխարհակարգ ենք ուզում, մենք ուզում ենք դա լինի նոր աշխարհակարգը, թե ուզում ենք արևմտյան աշխարհակարգը լինի, ոչ միայն որ իրանք զարգացած են ու ժողովրդավար են, նաև իրանք ավելի թույլի իրավունքները պաշտպանելու համար են, չէ՞, կռիվ տալիս, նրանք չեն ասում մենք ուժեղի հետ ենք, ամենահեշտ ճանապարհը դա է։ Ռուսաստանն ինչ էր ասում, ասում է, դե ժողովուրդ ջան, եկեք իրար հետ լավ լինենք, վերեք արևմտյան Ուկրաինան իրար մեջ բաժանեք հարևան պետություններով, մենք էլ արևելյան Ուկրաինան վերցնենք, դառնանք իրար հարևան, ջանասենք, ջան լսենք, չէ՞, շատ ոգևորված այդ ծրագիրն առաջ, եւ իրանք հավատում էին, որ այդ ծրագիրը ելնելու է, իրանք հավատում էին, որ արևմուտքը պետք է ասի, ես ի՞նչ լավ բան ասում Ռուսաստանը, էլ ինչու՞ համար այսքան պրոբլեմ ունենանք, այսքան ծախսեր անենք, մեր հարկատուների փողերը ծախսենք, անվտանգային հազար ու մի խնդիր լուծենք, ռազմական ծախսերն ավելացնենք, հիմա ասում են ռազմական ծախսերը համախառը ներքին արդյունքի 2%-ը պետք լինի, հիմա ասում են չէ, 2%-ը անգամ քիչ է, պետք է ավելացնենք, որովհետև մենք տեսնում ենք, թե ասենք ինչ խնդիրներ ունենք այդ ամենի հետ կապված, բյուջեի մեջ դա պետք է անգամ այդքան քիչ է, պետք է ավելացնենք, որովհետև մենք տեսանք, որ
ինչ խնդիր կարող առաջացնի Ռուսաստանը, ինչպիսի անվտանգային խնդիրներ կարող առաջացնի։ Հիմա այդ պարագայում բայց Ռուսաստանը համոզված էր, չէ՞, որ կգերադասեն Ուկրաինան, բաժանեն իրար մեջ, ոչ թե ժամանակի Ռուսաստանը խորհրդային միությունը Հիտլերի հետ պայմանավորվեց եւ Եվրոպան դրած բաժանում էին, չէ՞։ Մեծբրիտանիան Հանրապետությունը վերցրեց, Ֆինլանդիայից Կարելիան վերցրեց, Բեսարաբիան վերցրեց, Մոլդավիան դարձրեց, Արևմտյան Ուկրաինան վերցրեց, այն կողմից էլ Գերմանիան էր վերցնում, Լեհաստանը վերցրեց, մյուսը բոլորը չթվարկենք։ Այսինքն հիմա խնդիրը ինչու՞ ակնկալում, նույն ձևի էին, չէ՞, իրանք պատկերացնում, էս էր իրանք պատկերացումը։ Այդ դրա համար, երբ որ մենք խոսում ենք, ուզում ենք իմանանք, մենք ո՞րն է մեր անվտանգության երաշխիքները, ում հետ ենք մենք, որ ընտանիքի հետ ենք, որը այսօր ով չգիտի, որ եթե արևմուտք Ուկրաինային չաջակցի, Ուկրաինան չէր կարողանա պատերազմում այսքան դիմադրել։ Այսինքն նշանակում է իրանք հասկացան, որ օգնում են թույլին, պաշտպանում են թույլի իրավունքը, այն ժողովրդի, որը ցանկանում է պետություն ունենալ։ Պակասում է իրան զենքը, պակասում է փողը, տալիս ենք կամքը քեզանից, մնացածը մեզանից։ Այսինքն արեցին, չէ՞, կանգնեցին, այսինքն նշանակում է, բայց մենք որ փոքր պետություն ենք ու ավելի թույլ ենք, քան ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան, եւ ավելի թույլ ենք Ադրբեջանը, այլ չեմ խոսում, որ Թուրքիան ու Ադրբեջանը միասին են, մենք փոխանակ ենք այն ուժերի հետ, որոնք պաշտպանում են թույլի իրավունքը, մենք ուժերի հետ ենք ուզում ելնենք, ում հետ ելնենք, երբ որ գիտենք, որ եթե Ռուսաստանը Ուկրաինային հաղթի, հաջորդը Հայաստանն է ասելու վերացնելու է, չգիտենք դրա մասին։ Մարդը խորհրդային միությունն է վերականգնում, ցարական Ռուսաստանն է վերականգնում, այդ է իր ցանկությունը, մենք դրա մեջ չգիտենք, որ մենք ոտատակ ենք գնալու, այսինքն մենք նույնիսկ ընտրելու հնարավորություն չունենք, որովհետև եթե արևմուտքը հաղթում է Ռուսաստանին, Հայաստանի անվտանգությունը այլևս վտանգված չի, եթե Ռուսաստանը հաղթի արևմուտքին, որովհետև միայն Ուկրաինայի հետ չի, չէ՞, նա գիտի, որ հավաքական արևմուտքն Ուկրաինայի թիկունքին կանգնած։ Եղավ նոր աշխարհակարգ, նոր աշխարհակարգում ով է թույլ տալու, որ սուվերեն Հայաստան պետություն լինի, այդ բարդ է այդքան հասկանալ։ Բայց այդ ամեն ինչը, որ մենք առավոտից երեկոյ նայում ենք, թե ինչ է կատարվում, Իրանը ինչ է անում Իսրայելի հետ կապված, ինչ է անում Հյուսեյն Կորյան հարավայինի հետ կապված, ինչ է Տայվան-Չինաստան հարաբերությունները, ինչ է Ուկրաինական պատերազմ, բայց ամեն օր ինչ եք այդ թեմաներից խոսում, դրանից կա մեկը, որը Հայաստանի հետ ուղղակի չի առնչվում այս փոխկապակցված աշխարհում։ Դա է հարցը, որ պետք է այդ ամեն ինչին շատ ուշադիր լինել եւ աշխարհը որպեսի աշխարհի համար հասկանալի լինել, աշխարհին հասկանալի լեզվով խոսելու համար հենց պետք է այդ խնդիրները դնենք։ Նույնն էլ ասենք վերաբերում է թե Ադրբեջանի, թե Իրանի, թե Թուրքիայի, թե Ռուսաստանի հետ կապված, ով է մեր գործընկերը, ամենք պետք է այդ ուղղությամբ մտածենք։ Հավելեմ, որ Ուկրաինան սկսեց դիմադրել, դեռ օգնություն չկար մասշտաբային։ Օգնությունը եղավ, երբ արևմուտքում տեսան ուկրաինացի ժողովրդի կամքն ու հերոսությունը, եւ ցավոք օգնության չափը այնքան չէ, որպիսի մենք կարողանանք ավելի արագ ավարտել պատերազմը, եւ Զելենսկու հաղթանակի պլանը հենց դրան է նվիրված, որ կարող ենք ավելի արագ Ռուսաստանին ծնկի վերել, պարզապես պետք է համապատասխան զենք, եւ այդ զենքը մենք չենք մուրում, մեզ տրվել միջուկային զենքից հրաժարվելու պայմանագրով այդ երաշխիքները, եւ մենք մերն ենք պահանջում, հա, այսպես ասանք, եւ արևմուտքում դա գիտակցում են, եւ սկսել է մեծ զենքի արտադրություն եւ Ուկրաինայում, եւ Ուկրաինայից դուրս Ուկրաինայի ռազմաճակատի համար նաեւ արևմուտքն է վերանայել իր պաշտպանության քաղաքականությունը, այս ամենը արվում է այն հիմքի վրա, որ տեսան ուկրաինացիների վարկը, հա, տեսան, որ ժողովուրդը իր հողը պաշտպանում է, եթե չլիներ այդ օգնությունը, Ուկրաինան միևնույն է շարունակելու էր դիմադրել, բայց ասենք կորուստներ եւ տարածքային եւ բնակչության առումով ավելի շատ կլինեին, միևնույն է ռուսներին մաշացնելու եւ պարտության մատնելու ճանապարհին ենք, բայց դա կլիներ ավելի մեծ կորուստների շնորհիվ, ինչը ոչ Ուկրաինայի դեպքում, ոչ Հայաստանի դեպքում ցանկալի չէ։ Կուզեի անդրադառնալ միջազգային իրավիճակին, որոնք են գլխավոր մարտահրավերները ձեզ Հայաստանի համար այսօրվա պահով, եւ ինչ քայլեր պետք է ձեռնարկվի իշխանությունների կողմից ճիշտ արձագանքելու համար այդ մարտահրավերներին։ Նախ միջև Հայաստանի նախկինը, քանի որ Ուկրաինայի հետ կապված պատերազմի այդ մասը հիշատակեցիք, ես ուղղակի նաև մի բան եմ ասեմ։ Իհարկե ժամ առաջ պատերազմը ավարտվելու մասին միայն Ուկրաինայում ապրողները չի, որ
անգամ երազում են նաև Հայաստանում ապրողները, որովհետև դրանով պայմանավորված է նոր աշխարհակարգ, եւ այո, այս պարբերաբար խոսում են, որ Ուկրաինայում կռվում են նաև մեզ համար, աշխարհի համար, Եվրոպայի համար ու նաև մեզ համար, որովհետև մեր տարածքային ամբողջականությունն էլ, մեր անվտանգությունն էլ, մեր ինքնիշխանությունը պայմանավորված է նրանով, թե ով կհաղթի նոր աշխարհակարգը, ովքեր կլինեն։ Դա է հարցը, որ երբ Ուկրաինայից ավելի շատ ենք շահագրգռված, որ Ուկրաինան հաղթանակ տանի, այն մարդիկ, ովքեր գիտակցում են աշխարհում ինչ կատարվում։ Բայց եւ միևնույն ժամանակ, ինչքան էլ որ Ուկրաինան դժգոհում է արևմուտքի հետ կապված ուշացումները զենքի, մի խնդիր էլ կա, որը որ պետք է հաշվի առնել, ինչքան էլ որ դա ցավալի է, ես նշում եմ, որովհետեւ արևմուտքը ինչ որտեղ նաեւ ուրիշ մտավախություն էլ ունի։ Նրանք նույնիսկ չեն տիրապետում, թե Ռուսաստանը ի վերջո ինչ ունի։ Գիտեն, որ Ռուսաստանը զանգվածային ոչնչացման զենք ունի, գիտեն, որ Ռուսաստանը արկածախնդրության կարող է գնալ, գիտեն, որ կարող է Ռուսաստանը ինչ-որ բան փորձարկի, բայց նույնիսկ չգիտեն, որ Ռուսաստանը դա փորձարկի, ինչ փորձանք կբերի մոլորակի գլխին, որտեղ ոչ թե մտածում են, որ կարող է զենք Ուկրաինայի գլխին գցի, կարող է ինքը իր մոտ մի բան պայթասնի եւ խնդիր առաջանա։ Առավելևս մենք գիտենք, այդ անսարկության պատճառով Ռուսաստանը ինչ պրոբլեմների առաջակայում է տեխնիկայի հետ կապված։ Այդիկը նաեւ արևմուտքը ինչ որ մի տեղ մտածում է հատուկ ծառայությունները, որ բավարար չափով հակաօդային պաշտպանության համակարգեր ունենա Ուկրաինան եւ բավարար չափով հարցակ կողական զենքեր ունենա Ուկրաինան, բավարար չափով ունենա F-16 գործանիչները, միրաժներ ունենա արդեն, որ Ֆրանսիայի հետ պայմանավորված, որպեսզի իրանք մտածեն, իսկ աստված մի արասը, եթե Ռուսաստանը գնա արկածախնդրության, Ուկրաինային ավելի մեծ վնաս չհասցնի։ Իհարկե, այդ հատուկ ծառայությունները, որ այդքան զգուշավոր զեկույցներ են ներկայացնում Միացյալ Նահանգների ղեկավարությանը եւ նաեւ եվրոպական երկրների, որ Ռուսաստանից այնուամենայնիվ շատ մեծ փորձանքներ է պետք սպասել, ես այդքան էլ, ասենք, շատ իրանց ասացին արժանահավատ չեմ ընդունում իրանց ասացին, ինչի, որովհետև այդ նույն հատուկ ծառայություններն էին, չէ՞, կանխատեսում արել, որ երեկորից պատերազմն ավարտվելու է Ուկրաինայում, այսինքն էլ էին, չէ՞, իրանք, այսինքն իրանց զգուշավորությունը ինչ որ մի տեղ ինձ հասկանալի է, համոզված չեմ, որ իրանք շատ ճիշտ են հաշվարկել Ռուսաստանի հակահարված տալու հզորությունը, բայց ես միևնույն ժամանակ հասկանում եմ իրանք ինչի են զգուշ, եւ այդ զգուշավորության մեջ էլ իրանք չեն մտածում, որ եթե Ուկրաինան հարվածեց Ռուսաստանին, Ռուսաստանը Ամերիկային է հարվածելու, անկեղծորեն իրանք դա էլ են մտածում Ուկրաինայի համար, իհարկե հիմնվելով իրենց հաշվարկի վրա, որ իրանց հաշվարկը տեսել են, որ այդքանն էլ արժանահավատ չի, բայց միևնույնն է, մենք տեսել ենք, որ աստիճանաբար, թեկուզ ոչ ցանկալիի չափով, աստիճանաբար իրանք այդ արգելքները հերթով հանել են, սկզբից ջևելին էին տալիս, մինչև հայ մարդ տվեցին, ինչքան ժամանակ անցավ ու ինչքան ներվեր ու էներգիա ծախսվեց, ինչքան մարդ զոհվեց, մինչև հայ մարդին հասան, մինչև հայ մարդից ատակամսի հասան հրթիռների հեռահարության առումով, մենք տեսանք, թե ինչեր կատարվեց, այսինքն էդ էլ մենք գիտենք, միևնույնն է, դրանք կատարում են, բայց միշտ այդ զգուշավորությունը հաշվի առնելով, հանկարծ Ռուսաստանի առիթ չտանք, օգտագործի զանգվածային ոչնչացման զենք, առավել եւս, որ նույնիսկ չգիտեն Ռուսաստանի պահեստների վիճակը ինչ է, եթե նա փորձի մի բան անի, ինչ տեղի կունենա, դրա համար այդ զգուշավորությունը նաեւ մտածում են, ինչքան Ռուսաստանը պատերազմի մեջ ներքաշվում է, այնքան իր տնտեսությունը քայքայվում է, այնքան ներքին դժգոհություններն ավելանում են, այնքան հասարակությունը հասկանում է, որ դա ուժեղ պետություն է, չէ՞, ոտի են կանգնում նաև որոշակի ազգեր, ազգություններ, որ հասկանում են, որ այսուր են տանում մեզ, այսինքն ավելի շատ իրանք գնում են այն ճանապարհով, ոնց որ քանդվեց խորհրդային միությունը 10 տարի Աղվանստանում կռվելուց հետո, 89 թվին զորքերը հանեցին, 91 թվականին խորհրդային միությունը վերացավ, իհարկե 10 տարի չի տևի ուկրաինական պատերազմը, դրա մասին չի խոսքը, բայց արևմուտքի մոտեցումն եմ ուղղակի ասում, իրանք համարում են, որ համենայն դեպս նույնիսկ այս կորուստները, որ հիմա Ուկրաինան ունենում է, աստված մի արասե, կարող ավելի շատ կորուստ ունենա, եթե Ռուսաստանը որևէ այլ զենք կիրառի, այդ մենք կարող ասենք, ազատ ասենք, Ռուսաստանը չի էլ կիրառելու կամ նորմալ զենք չունի, եւ ունենար, հիմա էլ կկիրառեր, ով է իրան խանգարում, այս 2.5 տարվա մեջ օգտագործի, մենք ինչ որ մի տեղ կարող է հեշտ ասենք, բայց հատուկ ծառայությունների վրա այդ պատասխանատվությունը ընկնելու, եթե հանկարծ Ռուսաստանը դա կիրառի, առավելևս որ դա կիրառելու Ուկրաինայի ժողովրդի դեմ, էլի դրա համար ինչ որ մի տեղ ինչքան էլ ցավալի է,
բայց նույնիսկ ինչ որ միտեղ հաշվի են առնում իրանց զգուշավորությունը, վախը ինչից է գալի, այդ վախն էլ ուկրաինացիների համար գալի, իրանց համար չի գալի, ամենայն դեպս չեմ ուզում իրանց արդարացնեմ, բայց ուղղակի բացատրում եմ, որ նաև դա էլ պատճառ ունի, էլի, որ տենց անընդհատ իրանք այդ կարմիր գծերը զգուշավոր են անցնում. Իսկ ինչ վերաբերում է Հայաստանին, Հայաստանի հետ կապված ես միանշանակ կարծում եմ, որ այս մանավանդ իրավիճակում, երբ որ հասկանում են աշխարհում ինչ է կատարվում, երբ որ հասկանում են, որ մեր տարածաշրջանը միշտ լարված ու վտանգավոր իրավիճակ է, ովքեր են մեր անվտանգության երաշխավորը, դա միայն մենք կարող ենք հույս դնել արևմուտքի վրա, կարող ենք հույս դնել Միացյալ Նահանգների վրա, կարող ենք հույս դնել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հովանու ներքո է հնարավոր, ինչքան է Ֆրանսիան ակտիվ լինի, ինչքան էլ մեզ զենք տան, ինչքան էլ մեզ քաղաքական աջակցություն ցուցաբերեն, միայն առանց Ամերիկայի Միացյալ Նահանգների կոշտ աջակցության մենք կարող ուղղակի խնդիր ունենանք։ Գոնե Միացյալ Նահանգների այն պետությունն է, որը զանգով անգամ կարող է կանխել պատերազմը Հայաստանի դեմ, որովհետև Ադրբեջանը Ռուսաստան չի, էլի, որ զանգով չկարողանա Ամերիկան կանխել, Ադրբեջանը այն երկիրն է, որ ինքը այդ համարձակությունը չունենա կոշտ ձևով արճակատման գնալ Միացյալ Նահանգների դեմ, դա է պատճառը, որ Ադրբեջանը անընդհատ բողոքում է Ամերիկայից, բողոքում է Ֆրանսիայից, դժգոհություններն է հայտնում, որ տեսեք Ադրբեջանի դեմ այդպիսի քաղաքականություն եք տանում, համենայն դեպս մեր երաշխիքը առայժմ սա է, առավել ևս երբ որ մեր մոտ համոզվեցին, որ այն որ ասում էին, որ Իրանն է երաշխիք, դա այդպես չի, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներից էլ այդ վախը չլներ Իրանի, որ կարող Ամերիկան զորք մտցնի Հայաստան կամ որևէ անվտանգային համակարգով Հայաստանում ներկայացված լինի, Իրանը կարող է ասել, թե եթե ուզում եք ձեր անվտանգությունը պահեմ, ես եմ զորք մտցնում Հայաստան, ու նույնիսկ դա էլ կարող է լիներ, մենք կարողանայինք Իրանի զորքը Հայաստանից հանել հետագայում, իսկ Իրանը որտեղ զորք համացրել է, տեսել ենք վիճակը, ու մենակ Լիբանանն ու Պաղեստինը չի, չէ՞, մենք նաև տեսնում ենք Սիրիայում ինչքան տարածքի վրա վերահսկողություն չեն կարողանում սահմանել, Իրաքի հետ կապված շատ բան խառնված է, բոլորը չի Իրանի մեղավորությունը, բան չունեմ ասելու, բայց եթե այն ժամանակ մենք տարածաշրջանում տեսել ենք, չէ՞, քանի պետություն իր տարածքը չի էլ վերահսկում, ինչ ենք ցանկանում, դառնանք երկրորդ Սիրիա, թե դառնանք երկրորդ Իրաք, ինչ ենք ուզում դառնանք, եթե մենք հույսներս դնենք Իրանի վրա կամ Թուրքիայի վրա կամ Ռուսաստանի վրա։ Պարոն Անտոնյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտնում մեր լսարանի համար, ամենայն բարիք ձեզ և մինչ նոր հանդիպում։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ, պինդ կացեք, մենք ուշադիր հետևում ենք ձեր արածին, ու ամեն անգամ ես չեմ մոռանում շնորհակալություն հայտնել այդ պայքարող ժողովրդին, որոնք պայքարում են նախ այս նոր քաղաքակրթական հաղթանակ տանելու համար, ամբողջ աշխարհի համար են պայքարում, իսկ այդ ամբողջ աշխարհի մի մասնիկն էլ մենք ենք, երևի ամենաշահագրգեռ մասնիկը, որ Ուկրաինան հաղթանակ տանի, եւ դա ակնհայտ է, եւ ես նույնիսկ ասենք շատ դեպքերում Ուկրաինայի ապրող հայրենակիցներ ունենք, որ ասում են, լսելով ձեզ, այս վստահություն ենք զգում, որ մենք հաստատ հաղթելու ենք, իրանք ապրում են, իրանք են այդտեղ կռվում, բայց մտածում են, որ իմ այդ վստահությունը նաև հենց այնպես օդից վերցրած բան չի, որոշակի հաշվարկների, որոշակի ուսումնասիրությունների արդյունքը, դա է պատճառը, որ ինչ որ տեղ նաև հավատում են իմ խոսքին, լավ մնացեք, շնորհակալ եմ։